Մանկավարժական համալսարանում հավաքված մասնագիտական խորհուրդը քննարկում է, չակերտ պետք էր դնել, թե ոչ։ Պետական կառավարման ակադեմիայի ասպիրանտ Մարատ Դուրյանը գիտական աստիճան ստանալու նպատակով ԲՈԿ-ին գիտական ատենախոսություններ ուղարկել, որը տարակարծությունների առիթ է տվել։ Այստեղ գրված է, որ Դուրյան Մարատը ինչ որ տեքստ փոխարել է ատենախոսության համար 146 աշխատանքից, նշելով, որ նա հղում է կատարել միայն վերջին պարբերությանը, միայն վերջին նախադասությանն է նկատի ունեցել, մինչդեռ իրականում ամբողջ պարբերությունը վերցրած էր այլ աղբյուրից։ Հոգեբան Սամվել Խուդոյանի խոսքով ատենախոսության մեջ օգտագործած աղբյուրների հղումները պատշաճ չեն նշվել։ Հասկանալի չէ, թե հղումը որ նախադասությանն է վերաբերում։ Ասպիրանտն այն նշել է պարբերության վերջում և անհասկանալի է մնում, թե կոնկրետ որ միտքն է ուրիշինը և որն է իրենը։ Չի կարող հղումը մի քանի էջի, մի քանի պարբերության, մի քանի նախադասությանը վերաբերվել։ Դա վերջին նախադասությանն է վերաբերվել։ Բայց այդ վերջին նախադասությունն էլ, եթե հղումը կաչակեր չկա, նորից նշանակում է, որ դա հեղինակի խոսքն է։ Ինքը վերամշակել է, փոխել է, գաղափարն է տվել։ Դա համընդհանուր ամբողջ աշխարհում ընդունված կարգ է։ Քննարկումը նախադեպային է, սովորաբար ԲՈԿ-ի որակավորմանը չարժանացած ատենախոսությունները հետ էին ուղարկվում և ուղղվելուց հետո վերադարձվում։ Այս անգամ ատենախոսության հեղինակը համաձայն չէ ԲՈԿ-ի նկատառումների հետ։ Բոլոր ացաններում արձանագրվել և ատենախոսական աշխատանքի ինքնությունը, գիտական նորույթը, տեսական և կիրառական նշանակությունը և հիմնարությունը կատարվել է։ Հայցորդի գիտական ղեկավար Հրանտ Ավանեսյանը նույնպես համաձայն չէ ԲՈԿ-ի հետ։ Մինչև այս էլ եղել են ատենախոսություններ, որոնք կազմվել են նույն կերպ։ Ատենախոսության մեջ բազմաթիվ են թարգմանությունները և ասպիրանտը վստահ չէ, որ ինքը մեջբերում է արել ուղիղ խոսք ռուսերենից, որտեղ հեղինակային թարգմանություն է և նամանավանդ ինքը բանասեր չի, բայց հղումները առկա են, էջերը նշված են և ոչ մի կասկածը դա չի կարող հարուցել։ Կողմերը պայմանավորվեցին հանդիպել բարձրագույն որակավորման կոմիտեում և ատենախոսության շուրջ քննարկումներին հրավիրել նաև լեզվի մասնագետներին։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական։